Լավ, արի, ուրիշ բան եմ քեզ առաջարկում։ Ես գիտեմ, որ դու Աշոտի հետ կապ ունես, որ իրար հետ գործեր եք անում։ Հիմա ինձ ասա, Աշոտ ինչքան փող է քեզ տալիս։ Ես քեզ դրա եռապատիկը կտամ, ու ես գիտեմ նաև, որ դու օրենքի հետ խնդիրներ ունես։ Ես ինձ կանեմ, որ բաժանմունքից քո անունը ընդհանրապես կջնջվի, ու դու հանգիստ քո համար կապրես։ Բայց դրա փոխարեն դու ինձ պետք է ասես, թե ով է այդ տան գազը միացրել, ով է այդ պատվերը արել։ Աշոտն է, չէ՞ եղել։ Ես վստահ եմ դրանում, դու մենակ ասա, ինձ պետք է, որ դու հաստատես իմ ասածները։ Աշոտի հետ ինչ ունեմ, ինչ չունեմ, այդ մենակ ինձ ու իրանա վերաբերում։ Իսկ գրաֆի պահով ոչ մի բան չեմ կարող ասեմ։ Պարզ եմ ասում, չէ՞։ Ես չգիտեմ դու ինչ ես ուզում ինձնից, ու հետևաբար ես չգիտեմ, թե ինչ ես ուզում ինձնից լսես։ Ես չեմ ուզում ավելի կոպիտ հիմա լինեմ քո հետ։ Աղբորդ են սպանել, ու դու հիմա վատ ես։ Այդ քո թեման չի։ Ես Ռաֆի ընկերն եմ, ու ես շատ բան գիտեմ, ու նենց Աշոտը քեզ պաշտպան չի կարա լինի։ Ավել լավը ես գնամ։ Դու հասկանում ես, չէ՞, որ Ռաֆը քո ընտանիքի համար քիչ բան չի արել, Նորոյի համար, քո համար, ես էլ կանեմ։ Դու գիտես ես ում տղեն եմ։ Մալայանի։ Դե հիմա ասա, ով ա կազմակերպել այդ ամեն ինչը։ Նայ հիմա ինչ ա կատարվում, ընկերը չկա, աղբերը չկա, այն Աշոտն էլ արդեն չկա։ Ո՞նց։ Հա, հենց այդպես, ինքը ծայրահեղ վատ պարկած է հիվանդանոցում, բժիշկները ասում են, որ կարող է չապրի։ Դրա համար էս բիծը քո վրայից պետք է վերացնել։ Հիմա դու ինձ հանգիստ ասա, Աշոտը կապ ունի Ռաֆի տան դեպքի հետ։ Տես, չես էլ հերքում, մտածում ես, տենց հա, չէ։ Լսի, քեզ ինչ եմ ասում։ Ես քեզ խոսք եմ տալիս, որ դու օրենքի հետ ոչ մի խնդիր չես ունենա, եթե պետք է Մալայանը անձամբ կգա քեզ դրա մասին կասի։ Մենակ թե դու ինձ ասա, Աշոտը կապ ունի Ռաֆի տան դեպքի հետ։ Հիմա նայտես ինչ լավ առաջարկ եմ քեզ անում։ Ասացիր, որ Մալայանի տղեն ես, չէ՞։ Հա, լավ չլսվեց։ Բա հիմա ինչի պիտի քեզ հավատամ։ Քեզ բան եմ ասում, մի հատ նայ դու ինչ ունես քո կողքը, ու ես քեզ ինչ եմ առաջարկում։ Փող չունես, ապրելու տեղ չունես, նորոն չկա։ Դու Նորոյի անունը շատ ես տալիս, կարո՞ղ է նենց ստացվի, որ աղբորս թեմաններից տեղյակ ես։ Ասացի Ռաֆի համար ես, չէ՞ եկել, աղբերս էլ միշտ Ռաֆի կողքն է եղել, ենթադրում եմ, որ կարաս տեղեկություններ ունենաս։ Հասկանում եմ հիմա ինչ ես մտածում, ճիշտ չի, որ ես աղբորս մասին երրորդ մարդուց եմ տեղեկություն իմանում, բայց դե հիմա տենց ա ստացվել, քեզ չեմ մանրամասնելու։ Մոսո, եթե դու հիմա ինձ օգնես, ես էլ հորս կապերը կօգտագործեմ, որ իմանամ ով ա Նորոյի դեմ բան արել։ Ինձ պետք ա, որ դու բաժանմունքում ճիշտ ասես, ամեն անգամ չի, որ քեզ սենց հնարավորություն կտրվի։ Ինչ գիտես ես ու Աշոտն իրար մեջ ինչ ունենք, որ տենց վստահ խոսում ես։ Դե եթե անունը տալիս ես, ու իրա դեմ էլ ցուցմունք չես ուզում տաս, էդ ինչ ա նշանակում, որ քո քայլերը Աշոտի շահերից ա բխում։ Ինչի ես հորինում, ես տենց բան ասել եմ։ Նայ, քեզ զգուշացնում եմ, Աշոտին քեզնից լավ եմ ճանաչում, հենց իրա գործերի հետաքրքրությունը վերջանա, հենց դու էլ հետաքրքիր չլինես իրան, ինքը քեզ խաղից կվերացնի միանգամից, ու դու հիմա քո ես լրությունով դրան ես տանում։ Կարող է մի քիչ էլ անցնի ու նենց համուսես, որ դու Մալայանը շատ խիստ անհանգստանում եք իմ համար։ Ես տենց բան չասեցի, բայց այն ինչ որ առաջարկում ենք քեզ, ավելի լավ է օգտվես, որտև որ խորը մտածես, դու հիմա բան չունես կորցնելու, այն ինչ թանկ բան ունեիր արդեն կորցրել ես։ Մի հատ բան ա մնացել, այդ քո անունն ա, ամեն ինչ պետք ա անես, որ անունդ պահես, որ հետո կյանքը քեզ էլի հնարավորություններ տա, որ դու ոտքի կանգնես։ Ես քեզ բան չունեմ ասելու։ Լավ մտածի, ոնց եկել ես, ինձ էլ կգնաս։ Քանի դեռ հերս ու մեր նմանները քեզ օգնություն են առաջարկում, ավել լավ օգտվես։ Թե չէ ինչ, մի օր կարթնանանք ու կհասկանանք, որ դու էլ չկաս, ու ոչ մեկ քո բացակայությունը չի էլ նկատի։ Տես, քեզ բաց եմ թողնում,
Ավել լավ շուտ կողն որոշվես։ Գնա մտածի, քանի քեզ էլ չեմ վերածրի քո ընկերոջ պես։ Մամ, դե լավ էլի։ Ախր հիմա մենք պետք է լինենք Ռաֆի ուժը։ Եթե մենք չհավատանք, որ լավ է լինելու, ո՞նց ենք մենք դա Ռաֆին համոզելու։ Համոզելով չէ, Ալիս, ստիպելով չի։ Ռաֆի կյանքում անընդհատ ինչ-որ փորձություններ են հայտնվում։ Ու այդ երեխան անընդհատ ստիպված պայքարում է։ Իմ մոտ տպավորությունն է, որ պայքարը մեր կյանքի մի մասն է դարձել։ Որ ինչ-որ մեկը ինչ-որ տեղ որոշել է, որ Ռաֆը պիտի անընդհատ տանից հեռու լինի, իսկ ես պիտի միշտ իրան սպասեմ։ Բայց ինչի՞։ Մամ ջան, դու պետք է քո մեջ ուժ գտնես։ Վերջ, Ալիս, վերջ։ Մամ, ես վստահ եմ, որ հիմա Ռաֆը ամենաշատը քո մասին է մտածում ու անհանգստանում։ Խնդրում եմ, արի այնպես անենք, որ ինքը մտածելու առիթ չունենա։ Ես գիտեմ, հիմա մենակ քո մասին է մտածում իրեն թողած, որովհետև գիտի ոնց ես տանջվում, որովհետև գիտի ինչ ցավ ես ապրում։ Գիտես վատը որն է, Ալիս, որ մենք մեր կյանքը անընդհատ փորձում ենք համեմատել ինչ-որ իրադարձություններ կյանքից, անընդհատ ինչ-որ բաներ ենք ուզում առաջ ու հետ ենք անում։ Ասում են կյանքը, օրեր են, կանցնեն կգնան, բայց էդ էդպես չէ, Ալիս, էդ մեզանից ա գնում, մեր օրերից, էդ մեր ժամանակն ա անցնում։ Ու գիտես, այսօր ինչ որ անում ես, դա վաղվա օրվա սկիզբ ա լինում։ Ու ես չգիտեմ, ստացվում ա ինչ, որ Ռաֆը միշտ պիտի պայքարի, էդ ա իրա բաժինը։ Մի ասա տենց, մամ, մի ասա։ Բա ինչ ասեմ, Ալիս, ինչ ա այդ երեխում բաժին ընկել։ Այն ժամանակ Գառնիկի հետ մտածում էինք, անընդհատ ուզում էինք հասկանալ, ինչն ենք սխալ արել, որտեղ ենք սխալվել, ինչ չենք սովորացրել, որ այդ երեխուն չենք կարողացել հեռու պահել այդ փորձությունից։ Հետո ժամանակը անցավ, ու ես իմացա, որ իմ երեխան անմեղ է, որ ինքը ուրիշի փոխարեն է այդ տարիները կորցրել։ Մամ, որ ամեն անգամ այդպես ես ասում, ես սկսում եմ ինձ վատ զգալ, որ սիրում եմ այն մարդում, ում պատճառով ախպերս տանջվել է։ Դու քեզ վատ մի զգա, Ալիս, դու մեղավոր չես, դու չես իմացել։ Այ եթե իմանայիր ու գնայր այդ քայլին, ես գուցե չկարողանայի ընդունել քո ընտրությունը, բայց դու չես իմացել։ Ալիս, իմ կռիվը մարդու հետ չի, կյանքի դեմ ա իմ կռիվը, հասկանում ես։ Ես ընդունում եմ քո ու Ձյուրիկի սերը, Անիին էլ եմ ընդունում ու իրան շատ սիրում եմ, դու գիտես, որ անկեղծ եմ ասում, չէ։ Բայց ես չեմ կարողանում Ռաֆիս բաժին ընկած ճակատագրի հետ հաշտվել, չեմ կարողանում։ Հետո էլ մտածում եմ, գուցե կյանքն ա ինձ պատժում, բայց ախր ինչի համար, ինչ եմ արել, չեմ հասկանում, Ալիս։
Ասա Յուրիկ. Խոսացի հետը, պապ. Մոսոյի? Հա. Ու? Դե հաստատ բան չի ասում ու չի էլ հերքում, բայց վստահ եմ, որ շատ վասելու բան ունի։ Բայց գիտես, չէ՞ պետք է զգուշ լինես, որ հանկարծ այդ վերջի թելն էլ չկորցնենք։ Հա, ամեն ինչ լավ հասկանում եմ, զգուշ եմ։ Ինքը իր ոտքով կգա ամեն ինչ կասի։ Հա, բայց մենակ օթում ասելով չի։ Պետք է գա բաժին, գրավոր ցուցմունք տա, որ ասածը ուժ ունենա։ Կունենանք, կունենանք։ Դե զգուշ կլինես։ Լավ։ Ժամանակ, որ իմացա, որ Ռաֆն է Ձյուրիկի փոխարեն պատասխան տվել, կռվում էի, Մակիչին ու Նինային մեղադրում էի, մտածում էի, ոնց են կարողացել իրանց երեխուն փրկելու համար ուրիշ երեխուն կրակի մեջ գցել, բայց հիմա հասկանում եմ, Ալիս, հասկանում եմ, որ մարդը իր երեխուն փրկելու համար պատրաստ է ամեն ինչ անելու։ Կյանքը ինձ դա է սովորացնում, ես էլ, որ իմացավոր Ռաֆն է մեղավոր, պատրաստ էի ամեն ինչի, պատրաստ էի լռելու, չտեսնելու, հետո մտածում էի ոնց է Նինան գալիս կողքս կանգնում ու ինձ հույս է տալիս, իմանալով, որ իմ արցունքների մեղավորը հենց ինքն է։ Բայց գիտես, հիմա հասկանում եմ, որ երևի այդ հույս տալը ավելի հեշտ է, քան սեփական մաշկի վրա այդ ցավը զգալը։ Հիմա Ռաֆը մեղավոր է, ես գիտեմ, որ մեղավոր է, բայց գիտես, էլի ուզում եմ, այնպես լինի, որ իրա մեղքը չտեսնեմ, չնկատեմ, ուզում եմ երեխես արդարացվի։ Ես Նինային ու Մակիչին հիմա հասկանում եմ, Ալիս։ Տենց բաներ մի ասամամ։ Ռաֆի ուսերին մարդու կյանք չկա ծանրացած։ Կոնա դրանով մենք պետք է հանգիստ լինենք, ու մենակ դրա համար աղբորս պետք է ազատություն տան։ Ես գիտեմ, որ նախորդ դեպքը շատ է ազդում սրա վրա, բայց լավ կլինի, մամ, երկնքի դատավորը ամեն ինչ տեսնում է, լավ կլինի, ինքը մեր Ռաֆին չի թողնի։ Ես էլ, Մակիչի ու Նինայի պես ուզում եմ երեխուս փրկել, Ալիս, ես էլ եմ ամեն ինչի պատրաստ հանունին մեր երեխու։ Ես մի բան եմ հասկացել, որ մենք մեր երեխեքի համար ամեն ինչի պատրաստ ենք, ամեն ինչի։ Դավո։ Սեդա, չեմ սպասում, որ հարցնես, էլի ոչ մի բան չկա, բայց այսօր ես քեզ չեմ համոզելու ու չեմ խաբելու, որ չանհանգստանաս, որովհետև արդեն ես էլ եմ սկսել վատը մտածել, բայց որ ես ու դու ամենած այրահեղը բացառենք, մի քայլ եմ արել, որ ուզում եմ տեղյակ լինես, բոլոր հիվանդանոցներում նայել եմ, իրատվյալներով մարդ չի գտնվել։ Սեդա, կներես, որ այսքանը քեզ ասում եմ, բայց դիահերձարաններում եմ նայել։ Սեդա, ուղղակի ուզեցի ասեմ, որ հանգիստ լինես, կներես ինձ։
Ան։ Ինչի եմ փորձում թաքցնել արցունքներս։ Մեկը տեսնում ես, որ լավ չա։ Բոլորն էլ գիտեն, որ շունչս կտրվում է։ Չեմ ուզում թաքցնել, չեմ ուզում ձևացնել։ Հա, ես լավ չեմ։ Չեմ կարողանում համակերպվել ես իրականության հետ։ Մամ, ինչի ինձ երջանիկ լինելու հնարավորություն չի տրվում, Ան, իմ լավ աղջիկ, դու չպիտի լացես, ես չեմ կարողանում տեսնել քո արցունքները, Ան։ Գիտես, այն օրը, որ մեր տանը սպիտակ շորով կանգնած էի, ինձ տվում էր, որ ես աշխարհի ամենաերջանիկ մարդն եմ։ Թվում էր, թե հասել եմ վերջնագծին, որ բոլոր դժվարությունները անցյալում են։ Մամ, ինձ թվում էր, մենք ինչ կարող ենք զոհել ենք արդեն։ Ինչ կարող ենք արդեն վճարել ենք ու ժամանակն էր վայելելու։ Մարդիկ երջանիկ են լինում ու հետո ճակատագրին շնորհակալություն են հայտնում, չէ՞ մամ։ Մենք այդ շնորհակալությունը նախօրոք ենք վճարել ու այնքան շատ, որ թվում էր, թե մի բան էլ կյանքն է մեզ բարդք։ Մամ, ոնց ստացվեց, որ էլի մենք ենք բարդք։ Դու միշտ ամեն ինչի պատասխանը գիտես, չէ՞։ Խնդրում եմ ինձ էլ բացատրի, ես էլ եմ ուզում հասկանալ։ Երևի ինձանիցը ես անհաջողություն եմ բերում։ Ես անընդհատ փորձում եմ կյանքից իմ մի կտոր երջանկությունը պոկել, բայց չէ, ինքը ինձ վանում է։ Ես փորձում եմ զգուշ մոտենալ, խնդրել, բայց չի ստացվում։ Երևի խնդիրը իմ չամա, ես եմ մեղավոր։ Ռավը հիմա բաժամունքում է դատա լինելու ու անհնարավոր դուրս գա, ու էլ ես եմ մեղավոր։ Էլ նման բան չասես։ Մամ, գիտես, եթե ինձ ընտրելու հնարավորություն տրվեր, ի հնարավորություն ես կընտրեի, որ Ռաֆը ազատ լիներ ու ինձանից հեռու։ Հավատում ես, ես դրան էլ եմ պատրաստ։ Մենակ ինքը ազատ լինի։ Ինչեր ես խոսում, Անի։ Ցավից չի, որ ասում եմ։ Մամ, ես իրոք ամեն ինչ կտայի, որ Ռաֆը ազատ լինի։ Ես պիտի լսեի, չպտի գնայի, իմ մի սխալի պատճառով, մի սխալի, ես չպտի գնայի։ Ես չեմ մտածել, հավատում ես,
չեմ մտածել, որ կարելի է պապային դիահերձարանում փնտրել։ Մի պահ, որ ասեցիր։ Սետ, կներես։ Բայց հաստատ… Վստահ կարող եմ ասել, որ Վելադին ոչ մի բան չի եղել։ Ոչ հիվանդանոցներումա, ոչ էլ էլ չեմ էլ ուզում կրկնեմ։ Բայց որ վատագույն տարբերակները բացառենք, ճշտել եմ։ Ու նորից եմ քեզ ասում, Վելադին ոչ մի բան չի եղել։ Բայց այդ դեպքում ուրա։ Կարևորը որ կա, մնացածը արդեն երկրորդ պլանա ընկնում։ Այս քաղաքում դեռ ոչ մեկ մեր աչքից չի կորել։ Ամեն ինչ ջրի երես է դուրս գալու։ Վլադը ուր ա գնում, ում ա հանդիպում, ինչ ա անում։ Ես ամեն ժոպե, ամեն վարկյան աշխատում եմ, որ քեզ ինչ-որ տեղեկություն տամ։ Ու անգամ եմ, որ կարող է ինքն ա ուզել անհետանալ։ Չնայած չէ, ինքը քեզ երբեք մենակ չէր թողնի։ Ես քեզ մանրամասներ եմ ասում, որ հանկարծ չմտածես նստած սպասում եմ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, որ պապայի կողքին քո նման հավատարիմ մարդ կա։ Պապան քո հարցում չի սխալվել։ Երևի, որ ես դեպքը չլիներ, մենք իրար հետ լեզու չենք էլ գտնի։ Որովհետև դու միշտ մտածել ես, որ ես… Միշտ մտածել եմ, որ կենդանի տեսախցիկի կարիք չունեմ։ Բայց հիմա եմ հասկանում, ինչի ա պապան անընդհատ զգուշանում, ինչի ա միշտ մի քայլ առաջ նայում։ Երևի իրոք զգուշանալու շատ պատճառներ ունենք։ Շատ լավ ա, որ դու ես ասում, ու չես թողնում, որ քեզ ամեն ինչ բացատրեմ։ Ես ես պատերի մեջ հաստատ չեմ դիմանա։ Հաստորեն Աշոտը լավ չի, սրանք էլ հետևից են ընգել, ինչ անեմ, իսկ եթե Աշոտի թեմայով խափում ա… Չէ, չեմ զանգի, եթե ստացվի նենց, որ իրոք վատ ա, ուրեմն ամեն ինչ կարա իր վրա կոտրվի, ու ես կասկածի տակ էլ չեմ լինի։ Գնալու տեղ չկա, փող չկա, նորոն էլ չկա, պետք ա մի բան մտածեմ։ Մի տեղ տեղավորվեմ, հետո էլ անցնեմ Նորոյի հարցով զբաղվեմ, ով կարա ինձ օգնի։ Մի ռոպե, ո՞նց էի մոռացել։ Ես էլ մտածում էի, ես զանգեմ։ Ոնց ես, ինչ ես անում, ուզում եմ գամ մոտդ։ Կոպեր, խնդրում եմ, արի, չեմ կարողանում ես չորս պատի մեջ էլ, ուզում եմ մեկը կողքս լինի, մեկի հետ գոնե խոսեմ։ Այդ մեկը կա, մտածում ես, եկա մոտդ, մի երկու լավ բառ ասեցի, հույս տվեցի քեզ ու վերջ, քո մասին էլ չեմ մտածում, կամ Վլադի համար չեմ անհանգստանում։ Ուրեմն սպասում եմ։ Երկար չէ սպասի, գալիս եմ։ Ես ինչ ա կատարվում, մի կողմից Ռաֆը, մի կողմից Վլադի պատմությունը, ես մեր կյանքը դարձել է լրիվ կրիմինալ։ Ես էլ չեմ ուզում պայքարել։ Եթե ինձ տրված չի Ռաֆի հետ լինել, ինչ իմաստ ունի պայքարելը։
Հոգնել եմ, մամա, հնարավոր չի միշտ պայքարել։ Երևի դրանից է, որ ոչ մի բան չի ստացվում, երևի ինչ-որ մի բան սխալ է, երևի պետք չի, որ անդադ պայքարեմ։ Ես քեզ չեմ ճանաչում, դու իմ դեմ այդքան պայքարեցիր, հիմա հանձնվում ես, որ մնաց քո սիրելը։ Անի, երկուսս էլ գիտենք, որ ամենաշատը ես եմ պայքարել ձեր սիրո դեմ, ամենաշատը ես չեմ ուզել, որ դուք միասի լինեք, բայց ես վերջ-վերջո ընդունեցի ձեր հարաբերությունները, ես հասկացա, որ առանց Ռաֆի դու չես կարողանում շնչել, դրա համար դու չպետք է հանձնվես, ես թույլ չեմ տա, որ դու հանձնվես, ես կստիպեմ, որ դու պայքարես, լսում ես, Անի, երջանկությունը շատ դժվար է ձեռք բերել, բայց առավել դժվար է այդ երջանկությունը պահպանել, հասկանում ես, դու պետք է ուժեղ լինես, դու Ռաֆը իրար համար եք ստեղծված, դուք պետք է միասին լինեք ու դա չի քննարկվում, լսում ես, ու էլ երբեք չասես, որ դու դժբախտություն ես բերում կամ անհաջողակ ես, ես նման բան չպետք լսեմ, հավաքի քեզ, մի մոռացի, որ Ռաֆին հիմա շատ ավելի դժվար է, քան քեզ, իսկ դու նստած լացում ես, չի կարելի, ուժերդ հավաքի, մտքերդ հավաքի, հասկանանք ինչ ենք անում, չհանձնվես, լսում ես, դու իմ աղջիկն ես, ո՞նց ես։ Ո՞նց պիտի լինեմ ես անորոշության մեջ։ Սետ, կարևոր բան եմ ուզում քեզ ասեմ, գիտես ամեն վարկյան չեմ գնում գալիս, չեմ կարողանում զանգեմ, բայց վստահեղի, որ Վլադի թեման իմ համար մեկ չի։ Ուզում եմ հավատալ, որ պապան գալու է, ուղղակի չի կարող, չէ, մարդը անհետանա ու վերջ։ Հա, ես գիտեմ, որ ինքը շատ թշնամիներ ունի, որովհետև մենակ թշնամի ունեցող մարդն է միշտ մտածում անվտանգության մասին, վախենում, հենց դրա համար էլ չէր ուզում, որ ես այստեղ մնամ, իսկ Ռաֆից լուր կա։ Չէ, ամեն ինչ նույնն է, ու գնալով ամեն ինչ վատանում է, դրա համար չգիտեմ որ կողմը գնամ, բայց ես պահին գոնը մի բանում ուզում եմ վստահ լինեմ, ես գիտեմ, որ դու պատնեշներ չես սիրում, գիտեմ, որ փակ դռները քո համար չեն, բայց ուզում եմ վստահ լինեմ գոնե քո ապահովության հարցում, ու քանի դեռ մենք Վլադից տեղեկություն չունենք, ես ուզում եմ, որ դու ինչ էլ անես, ուր էլ գնաս, նենց կազմակերպես, որ ես քո հետ լինեմ, լավ Սետ, պայմանավորվեցինք։ Կփորձեմ պայմանը չխախտել։ Այս ուրիշ բան։ Մոսո, պետքը խոսես, պետքը ներս գնաս, գոնե հանուն ալիկի, Վլադը կօգնի քեզ։
Մի բան ասա, լսում ես ինձ? Ասա Նինա, ինչ է եղել? Մակիչ երեխին շատ վատ է, Անիս շատ վատ է. Ես չեմ կարող ուղղակի նստել ու նայել ոնց հա տարապում, ոնց հա տանջվում Ռաֆի համար. Խնդրում եմ, Մակիչ, դու միշտ ասել ես, որ ելք կգտնես, խնդրում եմ, մի բան արա։ Խնդրում եմ, գոնե կարճ ժամանակով թող երեխես Ռաֆին հանդիպի, ինչ կլինի։ Էդ ինչ վիճակում ա երեխես, որ ինքդ ես նման բան խնդրում։ Հա, Մակիչ, շատ վատ է։ Ես գիտեմ, հասկանում եմ, որ չի կարելի, բայց խնդրում եմ, մի բան արա։ Վլադն ա պետք։ Վլադը ստեղ չի։ Դու ասա ինչ ա պետք։ Ինձ հենց Վլադն ա պետք։ Դու ոնց որ լավ չես հասկանում, հա։ Ասում եմ, Վլադը ստեղ չի։ Շատ կարևոր ա, այն ինչ ասելու եմ Ալիկին ա վերաբերում։ Ասեք երբ ա գալու, սպասեմ, կամ գնամ գամ, չգիտեմ։ Անորոշ ժամանակով ա, կամ ասա ինչ ա պետք, կամ գնում ու այնքան է սպասում, մինչև Վլադը գա։ Ես քեզ Վլադի վայրի մասին տեղեկություն չեմ տալու։ Վլադին ա ուզում տեսնի։ Ինչ ա եղել, ապեր ասա, ինչ ա պետք, մենք կփոխանցենք։ Լսեցի, Ալիկի անունն ես տալիս, մենք Վլադի թեմաներից տեղյակ ենք, դու ասա ինչ ա եղել, մենք քեզ կօգնենք։ Իմ խոսակցությունը մենակ ինձ ու իրան ա վերաբերում։ Որ գա, ասեք Մոսոն ա իրան հարցրել, ասեք, որ Ալիկի հետ կապված բան ունի ասելու, հաստատ իրան կհետաքրքրի։ Անունդ Մոսո էր։ Անգրի համարդ, ապեր Վլադը մի քանի օր ստեղ չի լինելու, ուղղակի որ ասում ես շատ շտապ ա, դրա համար եմ ասում, ու հնարավոր ա, որ այսօր կապ հաստատի հետդ, չեմ ասում հաստատ, բայց հնարավոր ա։ Չես գրում։ Զանգ եմ թողում, էդ էլ նրա համար, որ պետք եղա ժամանակ կապ հաստատես հետս։ Կասեք, որ շատ ժամանակ չունեմ, այն ինչ որ կարամ իրան այսօր ասեմ, վաղը շատ հնարավոր է չկարանամ ասեմ, կամ չհասցնեմ, իրան ասեք, ինքը կհասկանա, ինչի նկատի ունեմ։ Ոնց հասկանում եմ, կյանքի հարց ա։ Արդեն շատ բան ասեցի։ Կոպեր, Ալիկի ընկերներից ա, անհաջողակ կերպար ա, վստահ եմ, փող կամ օգնություն էր պետք դրա համար էր եկել, դու ասա տենամ քո ինչին էր պետք։ Ալիկի ընկերներ, չէ, մի քանի անգամ միասին տեսել եմ, ինչի էր եկել, ինչ էր ուզում։ Դեռ պարզ չի, բայց կապ չունի ով կամ ինչի համար է գալիս, հիմա աննշան մանրուքի վրա էլ պիտի ուշադրություն դարձնենք։ Ես Ալիկի թեմաներից քիչ թե շատ տեղյակ եմ, ու հիմա մենք իրավունք չունենք այս տղու հետ կբաց թողնենք։ Ես ես ամեն ինչ անում եմ Ռաֆի համար, չնայած բաներ կա, որ կասկածում եմ, բայց այս տղու համար ունեմ, պետք եղա ժամանակ կզանգեմ։ Կոպեր, կարող ա ինչ-որ բան գիտես ու ինձ չես ասում։ Չէ, բայց մի բան կա, որ այստեղեն չպիտի իմանա, ինքը չպիտի իմանա, որ ես Ռաֆի հետ ինչ-որ կապ ունեմ, այդ շատ կարևոր ա, ու մի հարցրա ինչի համար, որովհետև ես էլ հիմա հաստատ չգիտեմ։
այստեղ ես։ Աստեղ եմ, ինչ կա, նորություն կա։ Որոշել են արդեն։ Դեմքի տարտայտությունից զգում եմ, որ լավ բան չես ասի։ Գործը դատարան են ուղարկել։ Ախր ոնց կարա սենս լինի, հա։ Ոնց կարա սենս լինի, որ միատ անասունի պատճառով ընկերոջս կյանքը փչանա։ Իզուր են օրը հիվանդանոցում չսատկացրի դրան։ Ավագիք ես, տղա ջան։ Չնայած չէ, գնա վերջնականապես Աշոտիտ հետ հարցերը լուծի։ Մենք էլ անելու բան չենք ունենա։ Համ էլ Ռաֆին լավություն կանես, ընդհանրապես տեղից դուրս չի գա։ Քայլանողը ես չեմ։ Դու ես, բայց դե դիտվելու է որպես Ռաֆի կողմից նախապես պլանավորված, բայց շիրագործված մահապործ։ Այդքանը չես հասկանում։ Ինչ ես առաջարկում, պապ։ Սենց ձերքերս ցալած նստեմ, տեսնեմ ընկերոջս ոնց են դատում, դու գոնե մի բանով կարաս օգնես իրան։ Ես գիտեմ ես ամեն ինչի ինչի պատճառով է, ինչի հետևանքն է։ Որ տարիներ առաջ իմ տեղը չդատվեր ինքը, հիմա գոնե մի քանի մեղմացուցիչ հանգամանք կլիներ։ Հը, ինչ ես սենց կանգնել ու չես խոսում, մի բան ասա գոնե։ Սպասում եմ արտահայտվես, հանգստանաս, նոր ասեմ, որ ասացիս միտքը ընկալես։